Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը դեկտեմբերի 15-ին կհանդիպի Ալիևի հետ։ Վերլուծելով իրավիճակը, պարզ է դառնում, որ հակառակորդը մինչև նշված հանդիպումը փորձելու է ամեն կերպ խնդիրներ առաջացնել մեզ համար, իրեն բնորոշ ագրեսիայի և սադրիչ գործողությունների միջոցով, որպեսզի հանդիպմանը ունենա առավելություն։ Այս իրավիճակում անհրաժեշտ է մեր հանրության կոնսոլիդացումը։ Մենք պետք է պատրաստ լինենք իրավիճակի ցանկացած զարգացմանը։ Առանցքային կարևորություն ունի ոչ միայն սահմանին զգոնությունը, այլ նաև հակառակորդի տեղեկատվական գրոհներին չտրվելը, դրանց չեզոքացումը։ Ոչ պակաս կարևոր է քաղաքական ուժերի համախմբումը։ Եվ ուրեմն, վճռական ենք ու պատրաստ դիմակայելու ցանկացած գրոհի ընդդեմ Հայաստանի Հանրապետության, հանուն ինքնիշխանության, պետականության, պահպանման և տարածքային ամբողջության։ Ինչպես ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետը, մենք այստեղ ենք, մենք կանք, մենք պետական ազգ ենք և թույլ չենք տա մեզ հետ խոսել ամբարտավանության լեզվով։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պայմանավորվել են ուղիղ կապ հաստատել պաշտպանության նախարարների մակարդակով Լեռնային Ղարաբաղում միջադեպից խուսափելու համար։ Այս մասին ասվում է Եվրոխորհրդի հայտարարության մեջ, որն արվել է ուրբաթորը ԵԽ նախագահ Շարլ Քանի որ հիմա թալանչիների կողմից ակտիվ աշխատանք է տարվում ստերի և կեղծիքների միջոցով խաբել և մանիպուլացնել ժողովրդին, որոշեցի այդ թեզերից հերթով բացել. Շող Մովսիսյան Ֆեյսբուքյան օգտատեր Շող Մովսիսյանը գրել է. Քանի որ հիմա թալանչիների կողմից ակտիվ աշխատանք է տարվում ստերի և կեղծիքների միջոցով խաբել և մանիպուլացնել ժողովրդին, որոշեցի այդ թեզերից հերթով բացել և բացատրություն տալ, թե որը ինչ է նշանակում։ Օրինակ, բացենք մի մանիպուլյատիվ թեզ, որը շատ է կիրառվում և շատերը հավատում են այդ խաբեությանը։ Ուրեմն ասում են, արա ում ա պետք ձեր արած ասֆալտը, զենք առեք, տեսեք մի նախադասությունով քանի ուղություններով են մարդկանց խաբում և մոլորեցնում, առաջին սա ասվում է, որպեսի նոր կառավարության այդքան արած աշխատանքների արդյունքը զրոյանա քաղաքացիների ընկալման մեջ, ճանապարհները պետության արյունատար անոթներն են, այսքանը երևի բավարար է հասկանալու համար այս գործընթացի կարևորությունը, նաև այն, որ նույնիսկ պատերազմական վիճակում պատկերացում կազմեք ճանապարհների դերի և նշանակության մասին, չհաշված տնտեսության օգուտը։ Երկրորդ, սրանով ուզում են ասեն, որ նոր կառավարությունը զենք չի առնում կամ բավարար քանակությամբ զենք չի առնում, այսինքն բանակին ուշադրություն չի դարձնում, դե քանի որ մեր բանակը, այսպես ասած, ամեն ինչն է և համար առաջին կառույցը, դուք պատկերացրեք են մարդկանց էմոցիոնալ վիճակը, ովքեր կհավատանեց կեղծիքին, կոպիտ և առերևույթ կեղծիք։ Նախ, մինչև պատերազմը, տարի ու կեսվա ընթացքում գնվել է այնքան զենք, ինչքան չի գնվել վերջին 10 տարիներին։ Վարչապետը իր հարցազրույցում պարզ և ուղիղ ասաց, որ չի եղել մի դեպք, որ ՊՆ-ն պահանջ դնի կառավարության դիմաց զենք առնելու առումով և կառավարությունը ասի փող չկա։ Արվել է ամեն ինչ արդյունքում այն քաղաքացիներին, ովքեր օգտագործում են տվյալ նախադասությունը, այն է, արա ում ա պետք ձեր արած ասֆալտը, զենք առեք, կամ նման նախադասություն, տարբեր տարբերակներով ես բաժանում եմ երկու տեսակի, առաջինը, ամեն ինչ լավ հասկացողներ և խափողներ, երկրորդ, միամիտ քաղաքացիներ, ովքեր ով ինչ անհեթեթություն դուրս տա, հավատում են և կրկնում ջանասիրաբար, մեղք եք ժողովուրդ մեղք, ենպես որ էս մի թեզը բացեցինք և վերլուծեցինք, որը այնքան էլ բարդ չէր և կոնկրետ իմ ընկերները հասկացող մարդիկ են, և ինձ թվում է իմ մոտ այս թեզը երբեք չեն օգտագործի, այլապես իրենք իրենց կդնեն վերը նշված երկու տեսակի խմբերից մեկում։ Թշնամական դիվերսիոն խումբը թաքնվելով Հայաստան անվան տակ հասել է Բաղրամյան փողոց, Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, Վահագն Ալեքսանյան։ ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը Ֆեյսբուքյան իր էջում գրառում է կատարել. Հարգելի քաղաքացիներ, պետք է հնարավորինս հստակ և մանրամասն հասկանալ, թե ինչ է կատարվում։ Այսօր ադրբեջանական զորամիավորումները մարդկային ուժերով և զինտեխնիկայով հարձակում են գործել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում գտնվող հենակետերի վրա։ Մեր զինվորները հարձակվողների կրակոցներին պատասխանել են կրակոցներով։ Այդ պահից մեկնարկել են մարտերը՝ միտված կանգնեցնելու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ ոտնձգություն կատարող զորամիավորումներին։ Ադրբեջանական կողմից մնացել է նաև հրետանային աջակցությունը, բնականաբար տրվել է համարժեք պատասխան, խոցվել է թշնամական զրահատեխնիկա, ոչնչացվել մարդկային ուժ, հայկական կողմը ցավոք ևս ունի զոհեր և վիրավորներ։
Ես եւ ԿՊ-ի մյուս գործընկերներս արդեն մի քանի ժամ է տարբեր ուղերձներ են քղում մեր միջազգային գործընկերներին, փորձում ենք հնարավորինս հստակ ներկայացնել իրավիճակը եւ Հայաստանի համար ինչ որ դրական նոտաներ ստանալ ցանկացած եւ բոլոր հնարավոր միջազգային հարթակում։ Սրան զուգահեռ խորհրդարանական Հայաստան խմբակցության падգամավորները զբաղված են բացահայտ եւ անթակույց աթորակրվով։ Օրինակ Վահե Հակոբյանի այս ամենի հանգուցալուծումը իշխանության հերացումը պիտի լինի արտահայտությունը, ի հավելումն այսօր առավոտյան մինչ մարտերի մեկնարկ Արծիվիկ Մինասյանի արած «Մի բանկա սպասում ենք, դա էլ լինի նոր խոսենք արտահայտության» ու այդ ամեն ինչը իրեն սպասարկող մամուլի հատուկ վախ և խուճապ տարածող սոուզով ստիպում է փաստել, որ հարցակումը փաստացի ունի երկու ուղղություն. Եվ որ թշնամական դիվերսիոն խումբը թաքնվելով Հայաստան անվան տակ հասել է Բաղրամյան փողոց, Հայաստանի Հանրապետության ազգային ժողով. Սյունիքում սահմանների փոփոխությունը միջանցքի տեսքով աղետաբեր է լինելու Իրանի համար, Թեհրանը պատրաստ է աջակցել դիմագրավելու այդ աղետի դեմ։ Նոյեմբերի 16-ին Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ անդրադարձ է կատարել։ Նաև Լեռնային Ղարաբաղում խաղաղության պահպանման եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում արկախնդիրների եւ լարվածության կարգավորման հարցերի շուրջ եւս մեկ անգամ հաստատելով աշխարհաքաղաքականության մեջ որևէ փոփոխություն կամ տարածաշրջանի երկրների սահմանների փոփոխությունն անընդունելի է, բացի այդ Ռայիսին ընդգծել է, որ տարածաշրջանային հարցերը պետք է քննարկվեն եւ լուծվեն երկու երկրների համագործակցությունը։ Նշենք նաև, որ որոշ քաղաքագետներ նշել են, որ Իրանից ռազմական մասնագետներ են ժամանել Հայաստան խորհրդատվության եւ իրավիճակին ծանոթանալու նպատակով։ Առաջին լրատվականի հետ զրույցում իրանագետ Էմմա Բեգիջանյանը վերանշված իրողությունների առնչությամբ կարծիք հայտնեց, որ ինչպես վերջին ամիսներին, այնպես էլ հիմա Իրանում փորձագետների մակարդակով վերահաստատում են մտահոգությունը, որ Սյունիքում սահմանների փոփոխությունը միջանցքի տեսքով աղետաբեր է լինելու Իրանի համար, իսկ Հայաստանի համար մահաբեր։ Պետք է ընդգծել, ըստ իրանագետի, որ եթե Արցախի 44-օրյա եւ առաջին պատերազմի ժամանակ Իրանը ադրբեջանամետ դիրքորոշում եւ քայլեր էր դրսեւորում, ելնելով պետությունների տարածքային ամբողջականության պահպանման սկզբունքից, քանի որ հիմք էր ընդունում խորհրդային կարգերի ժամանակ Արցախը ադրբեջանի մաս լինելու փաստը, ապա այս դեպքում էլ նույն սկզբունքով դեմ է եղել եւ դեմ է լինելու Հայաստանի տարածքային ամբողջականության խաթարմանը։ Իհարկե, Իրանի այս կտրուկ դիրքորոշման մեջ հաշվի պետք է առնել սահմանների փոփոխության պարագայում իր հանդեպ արևմուտքի եւ Թուրքիայի սպառնալիքի մեծացման հանգամանքը։ Բեգիջանյանի խոսքով մամուլի հրապարակումներում թեև նշվում է, որ սահմանների փոփոխությունն անթույլատրելի է եւ այս առումով անփոփոխ հստակ հայամետ դիրքորոշում կա, բայց մյուս կողմից Իրանի կողմից կա ձգտում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հավասարակշիռ վերաբերմունքն եւ հարաբերությունները պահպանելու։ Թեև այս անգամ շատ լրատվականներ հիմնականում հայկական աղբյուրներ են վկայակոչում, բայց մյուս կողմից Ադրբեջանի այս հարցակման դրդապատճառը լրատվականների զգալի մասը համարում է մի քանի օր առաջ Արցախում հայ մարդու կողմից ադրբեջանական զինվորների ուղղությամբ նռնակի նետման դեպքը դիտարկեց իրանագետը։ Հարցին, արդյոք ճիշտ է լուրը, որ Իրանից բարձրաստիճան սպաներ են ժամանել Հայաստան, մեր զրուցակիցը պատասխանեց. «Ես կոնկրետ տեղեկություն չունեմ, Իրանում չի խոսվում դրա մասին, չեմ կարող ոչ հերքել, ոչ հաստատել, բայց լսել եմ վստահելի աղբյուրներից, որ այցելել են Իրանի կողմից սպաներ ռազմական խորհրդատվություն տրամադրելու և հնարավոր համագործակցության համար»։ Իրանագետը մեծ զրույցում անդրադառնալով ադրբեջանական երեկվա գործողություններին ընդգծեց, որ չի խոսվում լայնածավալ պատերազմի հնարավորության մասին, սակայն այս անգամ մեզ համար դրականը այն է, որ Իրանում այլևս չեն հավատում ու չեն տարածում ադրբեջանական կեղծ հայտարարությունները, որ հայկական կողմն է նախահարցակ եղել, իսկ իրենք պարզապես դիմագրավում են, հակված են միայն հայկական աղբյուրներին հղում տալ։ Հարցին, թե ինչպես է գնահատում հայկական դիվանագիտության աշխատանքը մասնավորապես Իրանի հետ և ինչ շահավետ քայլեր պետք է ձեռնարկվեն, ներկայումս Տիկին Բեգիջանյանը պատասխանեց, որ տարիներ ի վեր մեր դիվանագիտությունը շատ թույլ է եղել գրեթե անգործունակ ոչ միայն Իրանում, այլև մյուս երկրներում մանավանդ համեմատած Ադրբեջանի դիվանագիտության հետ, որը ամեն ինչի հասել է իր ակտիվ հմուտ քարոշչության շնորհիվ։ Նա կարծում է, որ գոնե հիմա պետք է ամեն ինչ անենք, որ Իրանի հետ մեր շահերի համընկնումից առավելագույն ձևով հնարավոր օգուտները քաղենք։ Այս առումով նա իր գոհունակությունը հայտեց Իրանում ՀՀ նոր դեսպանի նշանակման առնչությամբ, ասելով, որ փորձառու բանի մաս դիվանագետը նշանակվել և հույս ունի, որ շուտով դա կտա իր արդյունքները։ Ընդհանուր առմամբ և Իրանում և ամբողջ աշխարհում հասկանում են, որ իրականում Ադրբեջանը նպատակ ունի Սյունիքը կտրել Հայաստանից և այդպես ճնշում գործադրելով ընդմիշտ փակել Արցախի հարցը, բայց բոլորը հավասարության նշան են դնում։ Սակայն Իրանը մյուս երկրների համեմատ, որի շահերից է բխում Սյունիքում, սահմանների փոփոխությունները թույլ չտալը և պատրաստ է աջակցել դիմագրավելու այդ աղետի դեմ, և հիմա դիվանագիտական հմուտ տքնաջան աշխատանքով մեզ համար շահավետ հնարավորությունները հանկարծ բաց չթողնենք։ Եզրափակեց Տիկին Բեգիջանյանը։